սրբերի, արձանների կամ Քրիստոսի արձանի կամ Մարիա մի արձանի կամ պատկերների մասին շատեր ունեն իրենց տներում սրբերի անկյուններ կամ այդպես քրիստոնեության հավատքի կյանքին նվիրված անկյուններ, որտեղ իրենք դնում են որոշակի գրքեր կարալինի աստվածաշունչ, կարալինի աղոթագիրք, կարալինի պատարագների գիրք կամ նկարներ, արձաններ, արձանիկներ եւ դա իրենց համար մի սուրբ անկյուն է, որտեղ իրեն գալիս են ծնկի են գալիս, աղոթք են անում եւ երբ որ ես տեսնում եմ նման դրսևորումներ մարդկանց կյանքում, առաջին տպավորությունը, որ ստանում եմ, դա այս մարտը աստվածապաշտ մարտ է։ սա առաջին դպավորությունն է։ Հիմա կշարունակեմ, որովհետև շատերը իրենց մեղքի կանքն են ապրում եւ աստու մասին չենլ մտածում, բայց այս մարտիկ ունեն ագնացանք եւ իրենց պատկերացրած կերպով փորձում են ա հոթել եւ նաեւ այս анկյունը կամ ոմանք մատուր են ցարքում ոմանք տներում են ունենում այդ անկյունները այս անկյունը իրենց աստվածパշտության դրսևորումն է ես ուզում եմ հենց այս մասին խոսել եւ առաջինը ուզում եմ հարցնենք ինքներս մեզ եւ այս հրաշալի մարդկանց ովքեր իրօք հավատում են Աստծուն եւ իրենց պաշտամունքի համար առանձին անկյուն են ստեղծել։ Ես ուզում եմ հարցնել։ Իսկ որտեղից մենք իմանանք, որ այդպես է պետք պաշտել Աստծուն։ Եվ այստեղ ուզում եմ խոսել սկզբունքի մասին։ Օրինակ կաթոլիկ հայ համայնքներում ավելի շատ արձանանքների երբ ով է դա լինում առաքելական եկեղեցու հավատացյալների կողմսը բփապատկերների տեսkhov է լինում այդ անկյունը տարբեր մարտիկ տարբեր կերպ են պատկերացնում եւ հարցը որտեղից ենք մենք դա սովորել եւ պատասխանը միանշանակ տեսել ենք եւ սովորել ենք Այդպես ինչ որ մեկի տատիկն է արել, այդպես ինչ որ մեկի հայրերն են արել, դարերով եկել է եւ ինք շատ ժամանակ, ասում են, դե մենք շատ չենք մտածում որտեղից դա։ Այդպես եղել է, մենք այդպես տեսել ենք եւ սովորել ենք։ Եվ ուզում եմ այս տեսնել սովորելու սկզբունքը հիշենք եւ գանք աստվածաշնչին, որովհետեւ դուք աստվածապաշտ մարդիկ եք։ ԵFPT մենք տեսնել սովորելուց անցնենք Աստվածաշնչի ուսուսանածին։ Եվ այս այսօր ուզում եմ ոչ թե ասել դուք սխալ եք անում, դուք այո, եթե Աստվածաշնչին նայենք, այդպես չի սովորեսնում Աստվածաշունչը։ Բայց այս խոսքի իմաստը նպատակը դες հանդիմանել է չի, այլ մտածել տալը։ Ի վերջո ով է սահմանում ինչպես մենք պիտի ճաշտենք աստծուն արդյանիկների միջոցով, սերփապատկերների միջոցով, ուղափար եկեղեցում իկոնաների միջոցով, թե այլ կերպ, ով է սահմանում բնականաբար, ում որ պաշտում ենք, նա պետք է սահմանի դա։ Իսկ այն աստված է մեզ սովորեցնում, մենք չենք ծնվում այդ գիտելիքով, ինչպես պաշտել։ Այո, մենք կարող ենք տեսնել, սովորեն ասել դարերով մեր հայրերը այսպես են արել։ Բայց Եկեք ընդունենք, որ հայերը հաստված չեն եւ հայերը կարող են սփխալվել։ Եվ եթե ինչ որ մեկը հայերին տան սփխալական վորակը, մենք արդեն մտնում ենք կրապաշտության ոլորտ, որովհետեւ եթե, եթե հայերը անսփխալական են, եթե ինչ որ մեկը ասի եկեղեցու հայերը անսփխալական են եւ չեն կարող սփխալվել, ես ասեմ, որ անսփխալականությունը հասկալականությունը դա միայն աստծուն բնորոշ որակ է եւ եթե մենք աստծուն բնորոշ որակ օրինակ ամենագո լինելը ամենագո նշանակում է միաժամանակ նա կարող է բոլոր տեղերում լինել եթե մենք օրինակ, չգիտեմ, Սուրբ Սարգսին կամ Մարիամին Քրիստոսի մօրը տանք ամենագո լինելու ворակը մենք մտնում ենք կրապաշտության որովհետև որ, այն ворակը որ միայն Աստուն է պատկանում, Աստուն է բնորոշ, մենք տալիս ենք արարիվածին։ Եվ այստեղ արդեն լուրջը տանք կա։ Հիմա օվ է անսխալական։ Միայն Աստված եւ միայն Աստուծո գրավոր խոսքը իհարկե կան մարդիկ որ ասում են բանավոր ավանդույթն է ասխալական է եթե եկեղեցու պատմությունը ուսումնասիրենք հենց բանավոր ավանդույթների հակասությամբ որը եկեղեցին հավակվեց եւ որոշեց որ աստծո գրավոր խոսքը բերի կանոնի մեջ Եվ ASCII-ս է անսխալականությունը։ Մնացած բոլոր գրված խոսքերը, բոլոր բանավոր ավանդույթները կարող են ժամանակի ընթացքում փոփոխվել, իսկ գրված խոսքերը կարող են նաև սխալ գրվածքներ լինել։ Եվ դրա համար Աստված իր ձվակների միջոցով հաստատեց Աստվածաշնչի կանոնը, և Աստվածաշունչն է միակ անսխալական աղբյուրը հոգեբոր գիտելիքի։ Եվ նաև Աստուն երկրպագելու կերպերը Եկեք տեսնենք Աստվածաշնչի երկրպագությունը ինչpisին է Աստվածաշնչի ներկայացած երկրպագությունը եւ մի օրինակ եմ ուզում վերել 5 կտակարանից եւ մեկ օրինակ նոր կտակարանից որը պիսի մենք պատկերացնենք թե Աստված արդյոք ուզում է որ մենք արձանիցներին աղոթենք կամ արձանիցների միջոցով Աստծուն աղոթենք կամ երփա պատկերների միջոցով Աստծուն աղոթենք թե ոչ։ Գիտեք Մովսեսի պատմությունը։ Եվ Մովսեսը եկավ եւ կանոնիկը անձամբ հանդիպել էր Աստուծուն վառվող մորենու միջո, միջից աստված խոսել էր իր հետ մոսեսը եկավ եւ գիտեք 10 հարվածների պատմությունը հրաշքով աստված ģերմնական հրաշքներ արեց եւ գարան մορտվելը արյունի կսվելը գիտեք էս պատմությունը չեմ ուզում առանձին կանգնել որովհետեւ թեմ իմ թեման հիմա դա չի հանեց ժողովրդին Եգիպտոսից եւ 40 օր սինասարի սարի վրա մնալուց հետո Ժողովուրդը մտածեց, որ հնարավոր չի, որ մարդը 40 օր առանց ածի ու ջրի դիմանա։ Մոսեսն ու Հեսուն իր ցարան, որ հետո փոխարինեց Մովսեսին որպես իսրայելի առաջնորդ Երկուսով դիտոչ ներկայության մեջ էին, եւ Ժողովուրդը մտածեց, որ Մովսեսը մահացել է և հենց մտածեց, որ Մովսեսը մահացել է, ինքը որոշեց, որ պետք է երկրպագի աստուն արդեն ոչ թե այն կերպով, ինչպես Մովսեսներ սովորեցրել, այլ այն կերպով, ինչպես իրենք տեսել են եւ սովորել Ինչպես էին տեսել եւ սովորել ինչպես եգիպտացիները 400 տարի եգիպտոսում մնալուց հետո իրենք տեսել եւ սովորել էին ոչ թե եգիպտացիներից էին տեսել եւ սովորել այդiserumը որ ապրում էր իրենց հայրերից էին տեսել եւ սովորել Եւ ուզում եմ ընթերցել Աստվածաշնչից Ելից 32-րդ գլխից Ելից 32-րդ գլուխ, որտիսի պատկերացնենք այս զուգահեռը ئنքան շատ բան կարամես սովորեցնի ճշմարիտ աշտամունքի մասին։ Ելից 32-րդ գլուխ 1:8 խոսքերը եթե ընթերցենք, ժողովուրդը տեսնելով որ Մովսեսն ուշացավ լեռից իջնելու հավակվեց Ահարոնի մոտ եւ ասաց նրան վեր կաց մեզ համար Աստվածներ շինիր որովհետեւ այդ մարդը Մովսեսը որ մեզ դուրս հանեց Եգիպտոսի երկրից չգիտենք թե ինչ եղավ Ահարոնն ասաց նրանց Ձեր կանաց, ձեր ворթիների եւ ձեր աղջիկների ականջներից հանեց jboss կողերը եւ բերեց ինձ մոտ։ Ամբողջ ժողովուրդն իր ականջներից հանեցjboss կողերը եւ բերեց אהարոնի մոտ։ Նա դրանք վերցրեց նրանց ձեռքից եւ քանդակագործի գործիքով ձև տալով դրան կերտեց մի զուլացօ հորտ։ եւ ասեցին. Սա է քո Աստվածը ով Իսրայել, որ կես հանեց Եգիպտոսի երկրից ահարոնը տեսնելով այդ զուհասեղան շինեց դրա առաջ նա հայտարարեց ասելով վաղը տոն է ծիրոջ համար հետեւյալ առավոտյան կանուխ վեր կենալով ողջագեսներ մատուցեցին եւ խաղաղութիւն զոհեր բերեցին յոգովուրդը նստեց ուտելու եւ խմելու ու վեր կացան ըարելու Տերն ասաց Մովսեսին Գնա իջիր, որովհետև ապականվեց քո ժողովուրդը, որին դուրս հանեցիր Եգիպտոսի երկրից։ Նրանք շուտով շեղվեցին այն ճանապարից, որ պատվիրեցիր իրենց։ Զուլաթո հորդ շինեցին իրենց համար երկր բագեցին, նրան զոհեր մատուցեցին եւ ասեցին. սրանք են քո աստվածներով Իսրայել, որ կես հանեցին Եգիպտոսի երկրից։ Ինչ տեղի ունեցավ եւ ո՞րն էր այս մարդկանց մեղքը։ Այս մարդկանց մեղքը կայանում էր նրանում, որ իրենք chain պատկերացնում ինչպես կարելի աստուն ճաշտել առանց տեսանելի որևէ միջնորդի եւ ոչ թե հորթին էին իրենք ճաշտում ոչ ասում էին սա հենց այն աստվածն է մեզ պետք է մի բան որ տեսնենք նա մեզ հանեց ահարունը չդարձավ քուրմ ահարունը զոհեր էր մատուցում այն աստուն ով իդենց հանեց Եգիպտոսի երկրից ահարունը ինքը Անկա վայս մեղքի մեջ, որովհետև այդպես տեսել եւ այդպես սովորել էր, մարդուն միշտ հեշտ է տեսնել ու աղոթել։ Եվ երբ որ ես ասում եմ, չի կարելի արձաններին աղոթել, չի կարելի սրբապատկերներին աղոթել, մարդիկ ասում են, men քո սրբապատկերին չեն աղոթում, men Աստծուն են աղոթում, որ ու ուղակի մեզ պետքա տեսնել մի բան, որ խոսենք իր հետ։ Եվ արձանը չի մեր երկրպագության կենտրոնը, արձանի միջոցով men դիմում ենք Աստծուն։ Ահա այս մեղքն էին գործել իսրայելացիները։ Եվ հետո տեսնում ենք մեծագույն պատիժը, իհարկե Աստված չի պատժում այդ մարդկանց անմիջապես, այլ տալիս է ապաշխարելու հնարավորություն։ Եվ ամբողջ ժողովուրդը բաժանվում է երկու մասի՝ նրանք, ովքեր ապաշխարեցին եւ նրանք, ովքեր չապաշխարեցին։ Նրանք, ովքեր ասեցին՝ «Այո, մենք ընդունում ենք, որ սխալ ենք գործել» եւ նրանք, ովքեր ասեցին՝ «Ոչ, մեր հայրերը այդպես են մեզ սովորեցրել»։ Մենք հորդին չենք ճաշտում, մենք ճաշտում ենք Աստծուն, ով մեզ Եգիպտոսից է հանել, ուղակի մեզ պետք է մի բան, որ տեսնենք տեսնենք, որ իր միջոցով, որովհետև ինչպես կարող ես դու աստծուն երկրպագել ու պաշտել, եթե նրան չես տեսնում։ Իսկ Աստված ասում է. ես աներևույթ Աստված եմ։ Դուք չեք կարող ինձ տեսնել եւ դուք հավատք պիտի ունենաք, որ աղոթք անեք այն Աստծուն, ով չի երևում։ Եվ գրքին մեկ օրինակ Արդեն նոր կտակարանից, երբ որ Տեր Հիսուսը խոսում է Սամարացի կնոջ հետ, Սա Հովանու Ավետարան 4-րդ գլխում է գրված։ Հովանու 4-ի ընթերցենք 19-ից 24-ը։ Եվ այդ կինը տեսնելով որ Տեր Հիսուսը իմացավ իր ամբողջ կյանքը, ասեց. «Ճշմարիտ տեսնում եմ, որ դու մարգարես»։ Եվ 20-րդ խոսքում հարց է տալիս. Իմ հայրերը այս լեռան վրա երկրպագություն են արել, իսկ Դուք ասում եք, թե Երուսաղեմում է այն տեղը, որտեղ պետք է երկրպագություն անել։ Եվ Հիսուսը նրան ասաց. «Կին, հավատա ինձ, որ ժամանակ կգա, երբ ոչ այս լեռան վրա, ոչ էլ Երուսաղեմում կերկրպագի կե քոը։ Դուք երկրպագում եք նրանում, չեք ճանաչում։ Մենք երկրպագում ենք նրանում, ճանաչում ենք, որ օդեփերկությունը հрьяներից է» բայց կգա ժամանակ եւ արդեն եկել է երբ ճշմարիտ երկրպագողները կերկրպագեն հոգով եւ ճշմարտությամբ որովհետեւ հայրն իրեն այդպիսի երկրպագունները ուզում։ Աստված հոգի է եւ նրան երկրպագողները պետք է հոգով եւ ճշմարտությամբ երկրպագեն։ Տեր դե Հիսուսը սովորեցնում է Մատթեոս 6 6-րդ գլխում սովորեցնում է աղոթելը եւ ասում է աղոթելիս մտեք ծածուկը մտեք ձեր ներքին սենյակը փակեք դուռը որտեղ միայն դու ես եւ Աստված եւ աղոթեք եւ հայրը որ ծածուկում է գլսի ձեզ Եվ տեսնում ենք, որ ոչ մի միջնորդ առարկաներ լինի դա արձան, լինի դա սրբապատկեր, լինի դա մեկ ուրիշ բան, խաչ, խաչքար, խաչ, չկան այստեղ, որովհետև հավատքը ասում է, Աստված հոգի է եւ Աստված ներկա է եւ Աստված լսում է քեզ։ Մտիր կու ներքին սենյակը, որտեղ ոչ ոք քեզ չի խանգարի, ծնկի արի եւ աղոթիր։ Եվ Աստված կլսի քեզ։ Իհարկե, մենք ուզում ենք միջնորդ տեսնել եւ աղոթել Բայց Տերը ասում էր հոգով Աստված հոգի է եւ ուզում է որ դու հոգով երկրպագես ոչ թե առարស្կաներով ոչ թե տեսանելի ինչ որ բաներով ինչպես Եգիպտոսից դուրս եկած մարդիկ այլ հոգով հոգով եւ ճշմարտությամբ եւ 10 պատվիրաններից երկրորդում Աստված հատուկ հատուկ շեշտադրեց որովհետև իր ժողովուրդը իր կամքի իմանա եւ Եղելից 27-րդ գլխի 4-ից 6 խոսքերը երկրորդ Պատվիրանի մասին են խոսում սա խոստում ունեցող պատվիրան է եւ Տերը պատվիրեց քես համար կուրկ չշինես ոչ վերևում երկնքում ոչ ներքևում երկրի վրա կամ երկրի տակ ջրերի մեջ եղած բաների նմանությամբ նրանց երկրպագություն չանես եւ չպաշտես նրանց որովհետեւ ես քո Տեր Աստվածը նախանձոտ Աստված եմ ճիշտ բարը գլնի խանդոտ Աստված եմ որ հայրերի անօրինության համար պատժում եմ որթիներին ոչ միայն երրորդ եւ չորրորդ ցերունդը որ ատում են ինձ Տերը ասեց այն ոսկե հորթ պատրաստողները որոնք ուզում են իշխոր բան տեսնել եւ աղոթել թեւ մակուր շարժերիով թե եւ հորդ աստուն չէին ճաշտում, այլ ճաշտում էին այն, այն աստուն, որ իրենց դուրս էր բերել Եգիպտոսից, ասում է սա իմ կամքին հակառակ է։ Սա ես համարում եմ կրապաշտություն։ Եվ այո, ոճում եմ այդ մարդկանց, ոճում եմ նրանց անգամ սերունդներին մինչև 3-րդ եւ 4-րդ սերունդը, բայց շարունակություն կա այս պաջին ասում է եւ ողորմում եմ նրանց ինչեւ հազարյեր ցերունդը որոնք սիրում են ինձ եւ պահում են իմ պատվիրանները աստված ասել է այդպես ինձ չեր կրպագեք մինչեւ երրորդ եւ չորրորդ ցերունդը падջում է բայց մինչեւ հազարյեր ցերունդը ողորմում է նրանց ցերունդը ովքեր սիրում են աստծուն և պահում են ներապատվիրանները Աստված ինքն է որոշում ինչպես իրեն երկր բագենք Մենք և ոչ էլ մեր հայրերը և ոչ էլ եկեղեցու թողած ավանդույթը չի կարող դա որոշել Այո եկեղեցին կարող է sıխալ սովորեցնել և եկեղեցու պատմությունը լի է այսպիսի օրինակներով երբ քահանաները Հովիվները սխալ են սովորեցրել դրա համար Պողոս Արաքյալն ասում է անգամ ինքը իր մասին ասում է եթե ես ձեզ սխալ սովորեցնեմ եթե ես ձեզ ուրիշ ավետարան փոխանցեմ կամ անգամ երկնքից մի հրեշտակի իջնի որի տեսքից դուք էսեմ արդեն հավելածնում ուրի տեսքից ինչպես Հովանեսը հրեշտակ տեսավ ու մեռածիպես ընկավ եթե անգամ այս հրեշտակը գա եւ ուրիշ ավետարան սովորեցնի նզովված լինի Եթե Պողոսը ինք իր մասին ասում էր, որ ես անսխալական չեմ, միայն Աստծո ավետարանն եմ, Քրիստոսի խոսքն եմ, անսխալական։ Ապա մենք որքան առավել պիտի թեկանանների, թե հայրերի, թե այսօրվա Հովիվներ ու զորավոր կարուզիչների խոսքը երբեք ու երբեք այդ թվում նայվի իմ խոսքը երբեք ու երբեք չդարձնենք չդ անսխալական վստահ ենք ուրորեն մենք միշտ պիտի քննենք Աստվածաշունչը ասում է ամեն բան քննեք բայց բանին ամուր բռնեք ինչպես պիտի քննենք պիտի քննենք աստու գրավոր խոսքով Աստվածաշնչով եւ Աստվածաշունչը մեզ սուրեսնում է որ քո աղոթքների համար ոչ սրփապատկերը ոչ արծանիկները ոչ մոմը չի կարող միջնորդ լինել։ Երբ որ դու աղոթում ես, աստված ներկա է։ Եվ աստված հոգով երկրպագողներ է փնտրում հոգով եւ ճշմարտությունով։ Եվ անգամ եթե դու Իրոք աստուն է աղոթում նկարի միջոցով Աստված ասում է Զավակս մի արդա Դայն պատկերը չի Դայն արժանը չի ես այդտիս ինչ եմ Աստված հաթուկ հոգացել է որ մեր Տեր Հիսուսի ժամանակներում ոչ ոք իր պատկերը չնկարի որբիսի հետագայեմ ոչ իր նմանությամբ سرփապատկերներ լինեն եւ ոչել արձաններ այդ նկարների հիման վրա։ Դա ինքն պատկեր չի։ Մի շինեք ոչինչ, մի նկարեք ու երկրպագեք։ Ինչ հոգով երկրպագողներ են պետք եւ ես հոգի եմ, ասում ե երանիք է Երանի այս խոսքերը քննենք աստվածաշնչով ինքներես կարդանք այս հատվածները եւ ոչ թե ես համոզեմ, որ դա ճիշտ է, այլ սուրբոգին խոսի քո սրտի հետ, որ եթե դա հանես քո կյանքից, դա կլինի Աստծո պատվիրանին հնազանդվել։ Ամեն դեպքում սկզբունքը տեսնել սովորելու սկզբունքը մեզ կարող է տանել սխալ ուղությամբ պետք է վերցնել աստվածաշնչից սովորելու սկզբունք՝ թո աստված իմաստություն տա յուրakan ջուրիս